Պարոն Հովանեսյան, ես երկու դիտարկում եւ հարց, հա, շարունակելով իմ գործընկերոջ պարոն Գևորքյանի հարցը, այո, պետք է բյուջեի արտացոլված լինի ԵՄ Հայաստան օրակարգից մեր ակնկալվող ծրագրերը, եւ Եվրոմիությունը բավականին ակտիվ գործընկեր է մեզ այս առումով, թե ժողովրդավարական գործընթացներում, թե բարեկային ծառայության, մենք վերջերս ականատես եղանք, որ մարզային նոր մարզային կառույցներ ձևավորվեցին եւ նոր դետալ է ավելացել Հայաստան Եվրոմիություն օրակարգում, դա իհարկե անվտանգային կոմպոնենտն է, թե պետ քաղաքացիական են դիտորդական այս առաքելությունները, սակայն նրանք որոշ չափով սահմանային լարվածությունը մի փոքր ավելի կայունացրել են, այսինքն զգալի կարևոր նշանակություն է, բայց աննախադեպ այն առումով, որ նոր բովանդակություն է մտցրել մեր երկուստեք հարաբերությունների մեջ. Սա հիմա 24 թվականի բյուջեում կա, ինչ-որ մի տող, որը կարտացոլի նոր ակնկալվող ծրագրեր այս առումով, և պարոն Հովանեսյան, այնքան էլ հարցը չի վերաբերում բյուջեին, բայց հաշվի առնելով, որ դուք այստեղ եք և մեր քաղաքացիները հետևում են բանակցային գործընթացին, բավականին դետալներին արդեն տեղյակ են, տիրապետում են, բայց շարունակում է անհանգստացնել այն հանգամանքը, որ Ալիևը պարբերաբար հրաժարվում է արևմտյան միջնորդությունից, դա արդեն կոպիտ ասած մեր ենթադրությունները չեն, այլ իր հստակ ուղերձները, որոնք հնչեցին Բիշկեկում, եթե չեմ սխալվում, և մենք տեսանք, որ նաև հետաձգվեց, եթե չեմ սխալվում, ագնահայտարությունից Շառլ Միշել Փաշինյան Ալիև հանդիպումը, ունենք արդյոք տեղեկատվություն մինչև տարեվերջ, հնարավոր է նման հանդիպում, և ինչ քայլեր ենք նախաձեռնում, որպեսզի այդ հանդիպումը ի վերջո տեղի ունենա, որովհետև արդեն երկրորդ տարին է, որ մենք հույս ունենք, որ խաղաղության պայմանագիր մինչև տարեվերջ կստորագրվի, բայց մենք մոտենում ենք տարեվերջին, և դեռ բանակցություններ չկան արձանագրված, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, ես վստահ չեմ բյուջեում առանձին այդ հոդվածի վերաբերյալ, բայց այդ ոլորտը նաև բավականին փոփոխական է, և իրավիճակը փոխվում է անսպասելիորեն, երևի թե հնարավոր չէ ամեն ինչ արձանագրել բյուջեում այդ առումով, ինչպես նշեցի ամրապնդելու մեր երկխոսությունը և ընդլայնելու անվտանգության և քաղաքական ոլորտը քայլերը արվում են, միշտ արվել են, և իսկապես դժվար է կանխատեսել թերևս ֆինանսական բոլոր հետևանքները։ Ինչ վերաբերվում է բանակցություններին, այո, իրավացի եք, իրավիճակը այնպես է, ինչպես ներկայացրեցիք, պետք է նշեմ սակայն, որ թե Եվրամիության կողմից, թե այլ գործընկերների տարբեր ուղություններով, տարբեր ֆորմատներով ջանքերը շարունակվում են վերադարձնելու այդ պրոցեսը բանակցային փուլ, այդ առումով Եվրամիությունը ունի առանձին նշանակություն, ինչպես նաև անդամ երկրները, Ֆրանսիան և Գերմանիան, ակնկալում են Գերմանիա արտգործնախարարին, կարևոր այց է, թերևս պատմական առաջի երկու այցն է Գերմանիայի արտգործնախարարին, նախկինում պարոն Շտայնմայերը ժամանել էր որպես ԵԱՀԿ նախագահ, ավելի շատ ԵԱՀԿ-ին էր վերաբերվում այցը, և դա նաև ցույց է տալիս Գերմանիայի ներվացությունը ներդրելու այդ գործընթացում որպես ծանրակշիռ Եվրոմիության անդամ։ Նու նաև տեսնում ենք կոչեր տարբեր կազմակերպություններից, այլ կարևոր ռեգիոնալ է, ոչ ռեգիոնալ խաղացողներից, որպիսի գործընթացը վերադարձվի բանակցային փուլ, ական կողմը բազմիցս հայտնել այլ դիրքորոշումը այդ առումով, և այն սկզբունքները, որով պատրաստ է շարունակել այդ գործընթացը և իսկապես հասնել այդ ավարտին։ Իհարկե, խնդրում դիտորդը։ Պարոն Հովանեսյան, շնորհակալ տեղեկատվության համար, և Սյունիքում մի շարք ծրագրեր Team Europe-ի շրջանակներում են արվում, մենք գիտենք, որ դրանք ենթադրում են թե ենթակառուցվածքներ, թե մշակության և կրթական կոմպոնենտ ունի այս ամենը, կխնդրեի մի փոքր մանրամասնեք այս վերջին ամիսներին, որովհետև եթե չեմ սխալվում, բյուջեն էլ է, չէ՞, ավելացել, մի փոքր այս մասով իրազեկեք։ Իսկապես գալի ավելացել, թե ուշադրությունը, թե քայլերը, թե այցելությունները, բոլոր այդ պաշտոնյաները տեսել եք աննախադեպ ակտիվությամբ առումով այցերի այսպես հաջորդական շարան, և թերևս բոլոր այցելություններում կա թե Սյունիքը, թե Վայոցձորը, Գերմանիա արտգործնախարարն էլ կայցելի մի շարք մարզեր այդ առումով, հանդիպելու թե
Բռնի տեղահանված անձանց այդ թե Եվրոմիության դիտորդներին, թե խաղապա մեր բրիգադը, որտեղ Գերմանիան իր ներդրումը, նույն Կանադայի դեպքում էր, Ֆրանսիայի, Լիտվայի վարչապետի եւ այդ հատուկ ուշադրությունը մասնավորապես Սյունիքին տեսնում ենք երևի ամեն օր, տեսնում ենք տարբեր կենտրոններ, տարբեր պրոյեկտներ, որոնք ուղղված են Սյունիքի դիմակայության բարձրացման հոգեբանական այս գործոնը, որպիսի բնակչությունը զգա այդ ուշադրությունը միջազգային հանրության։ Թերևս չկա մի երկիր, որը ներկայացված է Երևանում դեսպանության մակարդակով եւ այս կամ այն մշակութային, տնտեսական, սոցիալական մի պրոյեկտ չիրականացնի Սյունիքում, անգամ որոշ երկրներ ազգային տոնի այդ ընդունելությունը Չեխիան էր վերջինը անցկացրեց Գորիսում, Իտալիայի դեսպանը մի շարք մշակութային միջոցառումներ էր նախատեսում, այսինքն այդ ուշադրությունը ակնհայտ է, և կարծում եմ այդ արդյունքները տեսանելի կլինեն նոտ ապագայում, նույնը իհարկե վերաբերվում է այդպիսի պրոյեկտներ, ինչպիսին են տրանսպորտայինը, ենթակառուցվածքները, ավելի այսպես կարևոր հեռանկար ունեցող գործընթացներն են եւ նույնպես Եվրոմիության կամ եւ անդամ երկրների ներգրավվածությունը աննախադեպ է։